Ես պայքարին միացել եմ, որովհետև բանակում տղա ունեմ, անուն իր համար, Ղարաբաղի համար կռվել է, որ Փարքով կա տուն, Փարքով էլ պատասխանի բոլոր հարցերին, հայրենիքի համար։ Ոչ չենք վտանգված համարում, էլ չի մնացի հողամաս, բոլորը հանձնել է, էլ ինչ կա տրան սպասելու։ Խորհուրդ կտամ բոլոր ծնողներին, որ միանան իրանց մեզանից հետո մեր սերունդները լավ ապրեն, առողջ ապրեն իրանց հայրենիքում, հպարտ ապրեն, որ կյանքը շարունակվի, մեր հայ ժողովուրդը միշտ հպարտ է մնացել, հպարտ էլ կլինի։ Պատրաստ եք պայքարել միջև։ Միջև վերջ, այո, անունի մեր հայրենիքի համար, հայ ժողովուրդին։